2022 թվականի սեպտեմբերին մենք եկամուտ աշխատավարձող ապահովված աշխատատեղերի նոր բացարձակ ռեկորդ ենք սահմանել Հայաստանի Հանրապետության պատմության համար եւ 2022 թվականի սեպտեմբերին ունեցել ենք 691087 աշխատատեղ, որը մեր նախորդ ռեկորդից ավել է 10000-ով, իսկ նախորդ ռեկորդը գրանցվել էր 2022 թվականի հունիսին 681050 աշխատատեղ։ Նաև պիտի արձանագրեմ, որ այս ցուցանիշը 2022 թվականի սեպտեմբերի ներողություն, 2021 թվականի սեպտեմբերի համեմատ ավել է աշխատատեղերի թիվը, նկատի ունեմ 39946-ով կամ 6.1%-ով, իսկ 2018 թվականի սեպտեմբերի համեմատ ավել է 108312-ով կամ 18.6%-ով։ Այսինքն մենք կարող ենք արձանագրել, որ 2018 թվականից ի վեր Հայաստանում 108000 նոր աշխատատեղ է իհայտ եկել, ստեղծվել, ստվերից դուրս եկել։ Մենք ցավոք ելեմ ասում, մեթոդաբանությունը չունենք հստակ զատորոշելու, որն է նոր ստեղծվել, որն է ստվերից դուրս եկել եւ այդպես շարունակ։ Անդրադառնալով աշխատավարձի ֆոնդին, շատ կարեւոր ցուցանիշ է հաշվի առնելով գնաճային ճնշումները, 2022 թվականի սեպտեմբերին բոլոր աշխատողներին վճարված բոլոր աշխատավարձերը միասին վերցրած, 2021 թվականի սեպտեմբերի նկատմամբ ավել է 33.430.000.000 դրամով կամ 23.5%-ով։ Սա կարծում եմ մի տարվա համար որպես աշխատավարձային ֆոնդ իհարկե շատ կարևոր ցուցանիշ է, իսկ 2018 թվականի սեպտեմբերի նկատմամբ ավել է 74.161.000.000 դրամով կամ 73.2%-ով։ Այսինքն մենք հիմա ընդհանուր հանրապետության աշխատավարձային ֆոնդը 73%-ով ավելին է, քան 2018 թվականի սեպտեմբերին։ Շատ կարևոր է եկամտային հարկի ընդհանուր գումարը, եւ սա թերևս այն թիվն է, որը կարող է մեզ հպարտանալու եւ ընդգծելու տեղ տալ, որովհետեւ հիմա կասեմ թե ինչու։ 2022 թվականի սեպտեմբերին, 2021 թվականի սեպտեմբերի նկատմամբ եկամտային հարկ ավել է հավաքագրվել 5.351.000.000 դրամով կամ 17.6%-ով, իսկ 2018 թվականի սեպտեմբերի նկատմամբ 10.556.000.000 դրամով կամ 41.8%-ով։ Ինչու եմ ասում, որ սա առանձնահատուկ կարևոր է, որովհետև եթե հիշում եք, մենք 2018 թվականին շատ համարձակ քայլի գնացինք եւ սահմանեցինք համահարթ եկամտահարկ։ Սա շատ հետաքրքիր ֆենոմեն է, երբ որ մենք ընդհանուր առմամբ եկամտային հարկը իջեցրեցինք դրույքաչափը, բայց փաստորեն 2021 թվականի արդյունքներով 100 միլիարդից ավելի եկամտային հարկ ենք հավաքագրել, այս տարի տեսնում եք այս ցուցանիշը ավելին կլինի։ Ինչ վերաբերում է միջին մեկ մարդուն վճարված միջին աշխատավարձին, պիտի արձանագրեմ, որ 2022 թվականի սեպտեմբերին, 2021 թվականի սեպտեմբերի նկատմամբ մեկ մարդուն վճարված, աշխատողին վճարված աշխատավարձը ավել է 35.769 դրամով կամ 16.4%-ով, իսկ 2018 թվականի սեպտեմբերի նկատմամբ ավել է 80.077 դրամով կամ 46.1%-ով։ Իհարկե, թվերը շատ կարևոր են եւ շատ տպավորիչ են, եւ հույս ունեմ, որ մենք այս տեմպը կշարունակենք։ Ըստ էության, մենք 2018 թվականից ի վեր աշխատատեղերի ավելացման այս աճի տեմպի մեջ ենք, ինչը իհարկե չափազանց կարևոր նորություն է։